Ազատությունն այն ամենն անելու իրավունքն է, ինչը չի վնասում ուրիշներին։ Վստահ էր գերմանացի գրող Մատիաս Կլաուդիուսը։ Ազատության կարելի է եւ չի կարելի սահմանների, հասարակության արձագանքի եւ ճնշման մասին զրուցելու ենք տեսակով շատ ազատ համարող մարդ՝ մոդել Լուսի Հայրապետյանի հետ։ Բարի երեկո։ Աղջիկ։ Ինչն է ձեզ համար ազատությունը եւ ինչպես այն այսօր կսահմանեք։ Ազատությունը այն է, ինչ ես կարող եմ անել, չվնասելով, ինչպես դուք ասացիք, չվնասելով դիմացինին եւ չպարտադրելով որևէ բան։ Ասել թե ինձ իհարկե շատ հաճախ ներկայացնում են որպես շատ ազատ մոդել, ասել որ ինձ համարում եմ ազատ մոդել ոչ, բայց կարծում եմ որ կան որոշակի սահմաններ մեր հասարակության մեջ, այդ սահմանները պետք է պահել այնուամենայնիվ, որովհետև հասարակության մի մաս ենք, եւ կարծում եմ ես այդ հասարակության մի մաս որպես պահում եմ այդ բոլոր սահմանները։ Ձեզ համար ազատությունը ունի սահմաններ, եւ որն է այն կարմիր գիծը, որ չի կարելի հատել։ Ըստ ձեզ։ Ունի բնականաբար, կարծում եմ յուրաքանչյուրի համար ունի, իմ համար, ինձ համար այդ կարմիր գիծ ասվածը երևի թե այսպես կբնորոշեմ, չանցնել վուլգարի այդ իմ թույլատրելի սահմանը, թե դա որն է, կարծում եմ դժվար կլինի հիմա բացատրել, այ հենց դրա մասին էինք փորձում փորփրել եւ գտնել թե որն է այն կարմիր գիծը հենց ինքներդ ձեզ համար։ Դե երբ որ այդ էսթետիկան չի անցնում գրեհկության մակարդակի, երևի այդպես կբնորոշեմ։ Կյանքի որ փուլում հասկացաք, որ ազատությունը դարձել է առաջնային ձեզ համար։ Ինձ համար ազատությունը երբեք չի եղել առաջնային, այսինքն ինչ որ փուլ չի պահանջվել, որ ես այդ փուլում հասկանամ, որ գիտես, ես այսպես պետք է լինեմ ազատ։ Ես առհասարակ միշտ եմ եղել այդպիսին, նույնիսկ մանուկ տարիքից, որոշումներ կայացնելիս, ինչ որ հարցերում սեփական ձևով վարվելով, դա էլա չէ ազատություն, ոչ միայն ավելի բաց ներկայանալն ազատություն։ Այնպես որ ինչ որ կետ չեմ կարող ֆիքսել կյանքումս, որ այդ կետից ի վեր եղել եմ ավելի ազատ։ Բայց բնականաբար կարևորում եմ, որովհետև կարծում եմ իմ կյանքն է, ես եմ որոշում ինչպես ապրեմ, եւ իմ ապրածով ոչ մեկի չեմ պարտադրում, ոչ մեկի չեմ թելադրում եւ ոչ մեկի սեփականին չեմ դիպում։ Ազատությունով ծնվում են, թե ձեռք են բերում։ Ազատությունով ծնվում ենք։ Ըստիս։ Բայց տարիքի հետ կարծում եմ ազատության սահմաններն են փոխվում։ Դե թույլատրելիներն են փոխվում, այսպես ասած, որովհետև ինչ-որ նոր էտապներ, անթատ էտապները փոխվում են կյանքի ու բնականաբար քո թույլատրելիի չափն ու սահմանը նույնպես փոխվում է կյանքի, դա նորմալ է, մարդիկ փոխվում են նաև տարբեր սկզբունքներ կյանքի։ Հաշվի առնելով, որ բլոգեր եք եւ մշտապես հանրության թե ուշադրության եւ թե քննադատության կիզակետում եք, այ ինչպես է սա անդրադառնում ձեզ վրա։ Միայն լավ։ Ասել որ վատ ոչ։ Միայն լավ համաձայն չեմ լինի, որովհետև երբեմն այդ քննադատությունը ցավոտ է, երբեմն այդ քննադատությունը կարող է երեկոյան, երբ մնում ես մենակ տանը ինքդ քեզ հետ եւ այդ քննադատությունը հիշում ես, ինչ որ վատ կացողություններ առաջանան։ Ես մի քիչ այլ կերպ եմ այս ամեն ինչին դիտում նայում, ուրիշ տեսանկյունից եմ նայում, դրա համար ինձ ավելի գուցե հեշտ է։ Նախ մենակ մնալ ինչ որ մեկի հիշել մեկնաբանությունը կամ ինչ որ մեկի դառը խոսքը ինձ հետ նման բան վաղուց չի պատահում, որովհետև դա այն սկզբում էր, երբ որ ես հասկացա, որ ես այլ կերպ եմ ուզում ապրել, ես չեմ ուզում ենթարկվել ինչ որ որոշակի ստերեոտիպերի, ուզում եմ ունենալ իմ տարբերվող ուղին։ Այդ պահից ի վեր սկզբում եղան բնականաբար խնդիրներ ինքս ինձ հետ ոմանց հետ, բայց հետո հասկացա, որ սա իմ ճանապարհն է, ես այսպես եմ որոշել, ու երբ որ դու ընդունում ես շրջապատին, ընդունում ես այնպիսին կայ, բայց չես համաձայնվում եւ չես ընդունում նրանց կարծիքները որպես վիրավորանք, ինձ թվում է այդ խնդրի առաջ չես էլ կանգնում, ինձ մոտ չի լինում այդպիսի բան վաղուց արդեն։ Որովհետեւ դե ինչ պիտի ասեմ, նոր ոչ մի բան չեն ասում, այն ինչ որ ես գիտեմ իմ մասին, ես ինձնից լավ երևի թե ոչ մեկ չգիտի, գիտեն են մարդիկ, ովքեր ինձ հետ ամենօրյա կապի մեջ են, ինձ լավ ճանաչում են, իսկ ովքեր որ չեն ճանաչում, իրենց թույլ են տալիս որևէ մեկնաբանությամբ կամ ինչ որ դառը խոսքով վիրավորել, դա իրենց խնդիրն է, իմ խնդիրը չի, որովհետև նրանք ինձ իրականում չեն էլ վիրավորում։ Չեմ հարցնում հիմա ինչ ապրումներ եք ունենում, որովհետև ոնց հասկանում եմ, ոչ մի ապրումներ վատ չեք ունենում, իսկ ինչպիսի ապրումներ եք ունեցել ժամանակի։ Դե վիրավորականներ, որովհետև դու քեզ լավ ես ճանաչում եւ եթե չճանաչող մարդ իրեն թույլ է տալիս վիրավորել, զուտ ուղակի մի բանի պատճառով, որ դու գնացել ես ծովափում հանգստանալու, լողազգեստով նկար ես տեղադրել քո Instagram-յան էջում, այն ժամանակ վիրավորվում էի բնականաբար, որովհետև ամենա աբսուրդ բաները կարողա գրեին մեկտաբանություններում, բայց
Ուղղակի զուտ վիրավորական, որովհետև չան ճանաչումը վիրավորում են նույնիսկ չճանաչելով։ Բայց հիմա դե Փառք Աստծո այդ ամեն ինչ։ Իսկ օրինակներ մի քանի կարող եք բերել, այ օրինակ ծովափնյա լողազգեստով նկարների մասին էիք խոսում այս պահին։ Էլ ինչ օրինակներ կարող եք բերել։ Ինչն են յարթայնացնում եւ մարդկանց եւ նման։ Հիմնականում ներկա ինչպես եմ ես ներկայանում։ Իմ ֆոտոների թեմայի ֆոտոների շուրջ են լինում։ Արտաքինի մասին է միայն եւ այն ֆոտոների, որ դերվում է։ Հա, առմամբ դա է լինում։ Շատ հաճախ լսում եմ, որ իմ մասին այլ կարծիք գուցե շրջանառվի հասարակության մեջ, բայց երբ անձամբ ճանաչում են, արդեն այդ հարցը փոխվում է, որովհետև ասում են, որ քեզ ճանաչում են, հասկանում են, այն մարդը չես, ոնց որ ներկայացնում են, բայց դրա համար պետք է ճանաչել։ Դրա համար պետք է ունենալ մենաշնոր ճանաչելու։ Հետաքրքիր է, այն մարդիկ, ովքեր քեզ գնահատում են, դու նրանց ադեկվատ ես համարում, թե մտածում ես, որ խնդիրներ ունեն։ Ես բոլորին համարում եմ ադեկվատ։ Մենք բոլորս ապրում ենք յուրաքանչյուրս ընտրելով մեր ուղին։ Եթե ինչ-որ մեկի համար ճիշտ է ու սկզբունքային է ինձ քննադատելը, թող քննադատի։ Ինչպես կարողանում եմ նրանց ուժով զինեմ, ես միայն ուրախ եմ դրա համար, թող որ այդպես զինվեն ուժով։ Երբևէ չեք մտածել հրաժարվել այն ազատությունից, որը հանրային է։ Մտքովս նման բան չի անցել, չեմ բացառում, չեմ էլ կարծում, որ ես չափից շատ ազատ եմ, ճիշտն ասած, ես այդ միջինը միշտ պահում եմ եւ բազմիցս տարբեր մեկնաբանություններ ու խոսքերին ծուղված հավաստում են այն մասին, որ ես էսթետիկան երբեք չեմ անցնում, շատ հաճախ լինում ասում են՝ Լյուսի, բոլորին քննարկում ենք, բայց դու միշտ մի տեսակ այդ ամենը էսթետիկ ես մատուցում։ Չեմ կարծում, որ այդ սահմանը անցել եմ, գուցե դրա պատճառով էլ չի եղել նման ինչ-որ միտք երբևէ չի ցակել։ Բայց կարծում եմ գուցե թե ինչ-որ մի օր գա, ինչ-որ տարբեր բաների հետևանքով գամ այդ կետին հասնեմ, չեմ կարծում դա այդպես ինձ շոկ չի կարելի բան կամ երբեք չեմ անի, գուցե եւ կյանքի ամեն ինչ կարող է լինել։ Հետաքրքիր է, թե ընտանիքի անդամները ինչպես են վերաբերվում նույն այդ post-երին Instagram-յան։ Ինչ-որ հատուկ վերաբերմունք ճիշտ ասած չեմ նկատում համենայն դեպս այս պահին, սկզբում կային տարաձայնություններ ընտանիքի անդամների հետ, բայց երբ քննարկում ենք, իմ ընկերներն էլ իմ կողքին քննարկում են մեր տանեցիքի հետ, քննարկում են այդ հարցը, հասկանում եմ, որ իրականում մեջը բան էլ չկա։ Իմ հայրը, իմ մայրը իմ Instagram-յան էջը գիտեն, նայում են, հետևում են, ամեն ինչ նորմալ է։ Իրենք իրենց բարոյական աղջկան շատ լավ ճանաչում են, երևի գուցե դա է պատճառը, որ գիտեն, թե ինչքան բարոյական սահմանների մեջ է այդ ամեն ինչը։ Այ այսօր խոսում ենք այս ազատության մասին շատ հանգիստ, որ սա հենց այս ազատությունով եք ծնվել եւ սա ոչ ավելացել է, ոչ պակասել է։ Հենց այսպիսինն եմ, ինչպիսին ես կամ։ Իսկ հնարավոր է ամուսնությունը փոխի։ Ազատության սահմանները փոխի։ Գուցե փոխի, բայց ես չեմ կարող լինել մի մարդ, ով ինձ սահմանափակի։ Ես դա վաղուց եմ հասկացել, այլապես վաղուց արդեն ամուսնացած կլինեի, որովհետև սահմանափակողներ շատ են լինում եւ ցանկացողներ սահմանափակելու բնականաբար շատ են լինում։ Ինձ պետք է այնպիսի մարդ, ով որ ինձ կհասկանա, կընդունի այնպիսին, ինչպիսին կա, ով կհասկանա, որ երբ գնում ես լողափում, ծովափում հանգստանալ, լողափից բիկինիով ֆոտո տեղադրելը դա հանցագործություն չի։ Ամբողջ աշխարհում տարբեր մոդելներ եւ ոչ միայն մոդելներ, տարբեր սելեբրիթիներ ներկայանում են նյութ հետաքրքիր սիրուն ֆոտոշարքով, բայց չգիտես ինչի Հայաստանի Հանրապետությունում եթե նյութ ֆոտոշարքով ներկայանաս, դա դիտվում է դու մերկացար, համվեցիր, բայց ոչ դուղակի արվեստի նյութ կողմով ներկայացար։ Այնպես որ ես երբեք չեմ կարող լինել այն մարդու հետ, ով ինձ կուզենա սահմանափակի, չի հասկանա արվեստ, չի հասկանա էսթետիկն ու գրեհկության այդ սահմանը ու տարանջատումը։ Այնպես որ կարծում եմ ամուսնությունը, եթե պետքա լինի այնպեսին, որ ինձ փոխի, ավելի լավա չլինի։ Ավելացնելու ինչ ունեք։ Դերևս ոչինչ։ Խաղաղություն բոլորիս։ Շնորհակալություն։ Հոգևոր հանգստություն, ձիգ մարմին, պարզ մտքեր, ճիշտ կրահեցիք։ Խոսքը գնում է յոգայի մասին։ Դիտենք ռեպորտաժը եւ տեսնենք, թե ինչպես է ընթանում մեր լրագրողի յոգայի դասընթացները։ Դրական էմոցիաներով օրը սկսելու համար պարզվում է մեծ ջանքեր պետք չեն։ Յոգան ոչ միայն ֆիզիկական կեցվածքի, այլև հոգևոր բալանսի եւ ինքնաճանաչման հասնելու ճանապարհներից է։ Ինչ կասեք Սվետլանա։ Կասեմ նամաստե։ Եկեք դրական օրը սկսելու համար սկսենք մեր օրը նախ շնչելով։ Չմոռանանք, որ մեր թոքերը կազմված են 3 մասերից, մեր թոքերի ստորին հատվածը, միջին հատվածը եւ վերին հատվածը։ Որպեսզի կարողանանք այդ 3 հատվածները ակտիվացնել, պարզ վարժություններ անենք։ Գնացինք։ Ձեռքերի մատները հանգուցում ենք, ինչպես որ ստացվում։
ուսերը եւ արմունկները իջեցնում ենք ներքև, ոչինչ չենք անում, չենք լարվում։ Այս վերևի հատվածում մեր մարմնի փորձում ենք չլարվել։ Հիմա ներշնչով ձեռքերը ձգում ենք առաջ, հենց կրծքավանդակի առջևում, բացելով ափերը դեպի դուրս։ Արտաշնչին վերում ենք հետ, նորից արմունկները ուսերը հանգստացնում ենք, թուլացնում ենք։ Հիմա եթե 45 աստիճան բացենք, մեր թոքերի միջին հատվածը կակտիվացնենք, մեր թոքերի մեծ ծավալ կտանք, ավելի մեծ քանակությամբ թթվածին վերցնելու և դուրս անելու համար ներշունչ և արտաշունչ։ Այսինքն այս դեպքում ոչ միայն մեր շնչառական համակարգն ենք աշխատանքն ենք լավացնում, այլ նաև ֆիզիկական աշխատանք ենք կատարում։ Այո, նաև մեր մկաններն ենք ակտիվացնում։ 45 աստիճանից հետո անչափ կարևոր է, որ մի հատ էլ միջև վերջ վերև ձգենք, գլխի գագաթով դեպի վեր։ Այս վարժությունը ոչ միայն ֆիզիկական վարժություն է, այլ նաև այն օգնում է, որպեսզի մեր ուղեղը դրականությամբ լցվի, մոտիվացիայով լցվի։ Եկեք անցնենք հաջորդ վարժությանը։ Սիրով, որպեսի շարունակենք այդ բացումը մեր նույն մատերի հանգույցը կատարենք մեջքի հետևում, հա, մեջքի հետևում մատերը հանգուցեցինք, կարծես բրունց քանենք, դաստակները փորձում ենք միացնել, կրկին արմունկները ուղում ենք, հիմա փորձեք ներշունչ արտաշունչ կատարել, կտեսնեք թե ինչքան տարածություն եք տալիս ձեր թոքերի։ Ուսերը հետ կրծքավանդակը բացում ենք, այ սա է կրծոս գրվում, ահա, հիմա նայք դունչը ներքև, հա, ու ծոծրակ, այսքան պարանոցի ես հետևի հատվածը կարծես այս ձնչով գնանք հետ, ահա, կզգաք տարբերությունը, ահա, դունչը ներքև ու ծոծրակը հետ, հիմա եթե նույն ձևով մի հատ ձեռքերը վերև բարձրացնենք, մատերը բացենք, պատկերացնենք, որ կարծես անտենաներ լինեն մեր մատերը, դեպի երկինք են ձգվում, ու հետո արտաշնչին, այսի ներշունչն է, արտաշնչին պտույտ են կատարում դեպի աջ կամ ձախ, տեսեք ոնց հարմար։ Ճկուն մարմին, կայուն հուզական աշխարհ, յոգա անելով կարելի է հասնել երկուսը մեկում արդյունքի։ Մոր և երեխայի միջև կապը շատ ամուր է։ Այն սկսվում է դեռևս հղիության ընթացքում, միջև ծնունդը ու էլ ավելի ամրանում կյանքի հետագա փուլերում, բայց կյանքն անկանխատեսելի է ու երբեմն ճակատագրի հրամայականն է շարունակել ապրել առանց մայրիկի ներկայության, հոգատարության, սիրո և խնամքի։ Առանց մոր մեծանալու դժվարությունների ու տրավմաների մասին զրուցելու ենք հոգեբան, հոգեթերապևտ Նարինե Իսրայելյանի հետ։ Բարի երեկո։ Բարի ձեզ։ Ո՞վ է մայրը երեխայի կյանքում և ինչ դեր ունի։ Մայրը այն էակն է, որին բնությունից տրված է իրավունք ստեղծելու հաջորդ մարդուն, փաստորեն իրեն երեխային։ Այնպես որ մայրը, կարծում եմ, այն բնության հենքն է, որով մենք բոլորս գալիս ենք այս աշխարհ։ Այնպես որ կարծում եմ, այստեղ անգամ կարևոր է բառն է քիչ, եթե մենք ի նկատի ունենք ստեղծողին, ամեն մեկիս ստեղծողին, դա մեր մայրն է։ Ինչ կապով են նրանք կապված։ Կապերը բազմաթիվ են, կարծում եմ, առաջին կապը դա բնությունից տրված, այսպես տարածված կոչված բիոէներգետիկ դաշտն է, երբ զգացմունքային մակարդակով մայրը և զավակը իրար զգում են, անտեսանելի մի կապ, մյուս կապերը դրանք արդեն սոցիալական կապերն են, դրանք կրթական կապերն են, դրանք ապահովության, պաշտպանության այն կապերն են, որը ստեղծում է մայրը մյուս մեծահասակների իրեն շրջապատող օգնությամբ, երեխայի պաշտպանությունը, երեխայի ապահով մեծանալը, իհարկե սիրո դաշտում։ Ցավոք միշտ չէ, որ կյանքը շարունակվում է այնպես, ինչպես մենք ենք պլանավորում, և երբեմն ստեղծվում է իրավիճակ, որ երեխան պետք է մեծանա առանց մոր։ Ինչպես է սա անդրադառնում երեխայի կյանքի վրա։
Պետք է ասեմ, իմ բազմաթիվ աշխատանքային փորձը այդպիսի երեխաների հետ բերել է այն եզրակացության, որ երեխաները անպայման զգում են, անպայման իրենց մեջ այդ կապի պակասը արտահայտվում է զգացմունքային մակարդակով, գուցե նաև գիտակցված և վարքային մակարդակով, բայց զգացմունքային պակասը այդ երեխաները անպայման կրում են իրենց մեջ. Եվ անգամ ունենք բազմաթիվ բացահայտումներ, երբ որդեգրած երեխաները անպայման շատ հարցնում են իրենց նոր մայրիկին, ու իրենց համար պարզ է ոչ նոր, եթե շատ վաղ տարիքում են վերցել, բայց ամեն անգամ փորձում են հասկանալ մայրիկը ինչքան է իրենց սիրում, ինչքան է իրենց կողքինը։ Երևի թե կնշանակի, որ բնազդային մակարդակով իրենց մոտ ինչ-որ պակաս է ձևավորվում, որը որոշ երեխաների մոտ կարող է խոսք դառնալ, որոշ երեխաների մոտ ոչ, միայն զգացմունքային մակարդակով լինել։ Հատկապես որ տարիքային խումբն է առավել զգայուն։ Զգայուն են ընդհանրապես երեխաները և մենք մեծերս, բայց ունենք հոգեբանական մի քանի փուլ տարիքային, որոնք ավելի այսպես հոգեբանության մեջ կոչվում են կրիզիսային փուլեր, ճգնաժամային, այո, որովհետև իրենք զգացմունքային են, իրենք զգացում, միտք, վարք, գուցե նաև կոնֆլիկտային են, և այդ տարիքում իհարկե երեխաները ավելի շատ են ուզում հենվել, դեռահասները նույնպես մայրիկին և այն մեծահասակներին, որոնք իրենց օգնում են շրջապատող աշխարհը ճանաչել և իրենց այդ աշխարհում, և այդ տարիքները ավելի, այդ փուլերը տարիքային ավելի արտահայտիչ են որպես երեխայի ծնողի հենված կամ հակառակը, ափսոս, բայց կոնֆլիկտ ձևավորելով, դա դեռահասության փուլն է, դա 7 տարեկանի հատվածն է, երբ առաջին եսի ձևավորման փուլն է, եւ այո, շատ ճիշտ եք, երկրորդը դեռահասությունն է, որը բոլորս գիտենք որպես փուլ, երբ մայրը, հայրը, ծնողները շատ կարևորվում են, բայց դրա հետ միասին զավակները ուզում են ինքնուրույնություն, և այս դեպքում ինչքան կստացվի հենվել ծնողին, թե հակառակվել, արդեն դա անձնային պատմություն է։ Ինչ դժվարություններ և բարդություններ են ստիպված հաղթահարել այս երեխաները։ Առաջինը, այն բնությունից տրված պաշտպանվածության, ապահովության զգացումը, որը պետք է ունենան, երբ կա մայրը, իսկ այն դեպքում, երբ կա փոխարինողը, թե ինչ չափի կարող է իրենց համար լինել արտաքին աշխարհի նկատմամբ իրենց պաշտպանողը, իրենց կողքինը, պաշտպանողը դա պարզ վարքային չի միայն, եթե ասում ենք պաշտպանող, այլ նաև հոգեբանորեն, մարդում հետ կարող է սկսել քո հուզումները, քո ուրախությունը, վախերը, անհանգստությունները, մարդ, որին կարող ես ամեն քո դրսի միջավայրի հարաբերություններից հետո տանը դարձնել քեզ օգնական այդ բոլորում, այնպես որ այս պակասը պարզ է երեխաների համար ձևավորում է մենակության զգացում, և այդ մենակության զգացումից, թե ինչպիսին կլինեն պաշտպանությունները իրենց, ինչ չափի վախով, կարող են արտահայտվել կամ խեղճությամբ, կամ ագրեսիվությամբ։ Հետաքրքիր է, ֆիզիկական բացակայությունը մոր, ով մահացել է, և այն մայրը, ով երկրում չէ, հեռու է, զգացողությունը երեխայի մոտ նույնն է? Իհարկե ոչ։ Այն դեպքում, եթե երեխան այն տարիքում է, երբ պատկերացնում է, որ մահը դա արդեն անվերադարձ հեռացում է, իրենք չունեն սպասում, իսկ այն ծնողը, որի մասին չգիտեն, թե ինչու է հեռու, ձևավորվում է սպասում, և գուցե նեղացած սպասում, դա անպայման չէ, որ ուրախ սպասում լինի։ Սա էլ շատ անձնական է, թե որ պատմության հետ ենք շփվում, բայց իմ պրակտիկայում իհարկե մեզ դիմում են արդեն այն դեպքում, երբ կա խնդիր երեխայի մոտ, հոգեբանական բարդույթ ձևավորված այդ սպասումից կամ կորուստից, երեխաները նեղացած են սպասում։ Եվ արդյոք կկարողանա ինչ-որ մեկը փոխարինել մոր դերը երեխայի կյանքում։ Փոխարինել, այո, բայց լինել ոչ։ Իրենք փոխարինում են։ Բայց լինել ոչ։ Իհարկե։
Ինչպիսի ծանր բերը այս դեպքում ընկնում հորուսերին? Շատ ծանր, որովհետև այն դրսի պաշտպան պատը, որը պիտի լինի հայրը, եթե դրան գումարվում է նաև տան խնամող դերը, պարզև, որ իրեն համար այս երկու դերերը բավականին դժվար են լիարժեք կատարել, և այստեղ արդեն հայրը ինքն է զգում իրեն մեջ այդ երկու դերերի բախումից եկող գուցե նյարդային, գուցե հուսահատության, տխրության կամ ևս էլի ագրեսիվության, որովհետև շատ դեպքերում այդ շատ պաշտպանած լինելու ցանկությունից հայր ծնողը կարող է անցնել այնպիսի խստությունների, այնպիսի արգելքների, որտեղ զավակը կամ պետք է շատ, իհարկե դժում է, նորից կամ պետք է շատ խեղճանա, կամ պետք է հակառակվի։ Ինչպիսին են դառնում այն երեխաները, ովքեր զուրկ են մայրական սիրուց։ Եթե ուրիշ սիրող և լիարժեք իրենց եսը ձևավորող չեն ունեցել օգնող իրենց կյանքում, եթե դա արվել է ավելի շատ այսպես սառը միջավայրում, այդպես անվանենք, իհարկե իրենք դա ստանալ և տալ չեն սովորում, և բավականին դժվար են շփման մեջ հարաբերություններում, կամ անվերջ նվիրվում են, կամ փակ են և բոլորովին չեն շփվում, և երկու դեպքում էլ իհարկե դժվար են ձևավորում հարաբերություններ։ Այն դեպքում, եթե կան ուրիշ հարազատներ շուրջը, որոնք այդ սերը կարողացել են տալ և այդ եսի ջերմ հարաբերությունների դաշտ ստեղծել են երեխայի համար, նրանք շատ շփվող են, շատ այսպես միջավայրի անձեր են լինում, այնպես որ այս դեպքում շփման համար կարևոր է ընդհանրապես սիրո զգացումը։ Այս դեպքում հասարակությունը ինչ անելիք ունի, որպեսզի երեխան միշտ այդ մեղքի զգացողությունը չունենա։ Կարծում եմ մեր նախորդ հարցը ուղղորդեց մեզ օգնել իրեն սիրված զգալու։ Եթե մենք կարողանանք փոխարինել, չլինել, ասեցինք արդեն, ծնող լինել, մայր լինել, դա բնությունից տրված ուրիշ զգացողություն է, բայց փոխարինել, օգնել, նեցուկ լինել իհարկե կարող ենք, և պետք է ստեղծենք սիրո դաշտ։ Պետք է օգնենք այդ երեխաները դառնան այդ սիրո դաշտում, իմիջիայլ սեր չի նշանակում ամենաթողություն։ Երբեք չի նշանակում միայն համաձայնություն երեխայի կամ դեռահասի հետ, այլ օգնություն, ռեալ օգնություն իրեն ճանաչելու և շրջապատող աշխարհում պաշտպանված լինելու, կարողանալու շփվել միջավայրում այն, որը կլինի ըստ տարիքի, մանկապարտեզ, դպրոց, ուրիշ ուսումնական հաստատություն, աշխատավայր։ Եթե մենք իրենց օգնում ենք ճանաչել սեփական կարողությունները ևս դրա, ձևավորել շփումներ, իրենք ունենք բազմաթիվ առիթներ, երբ անգամ դառնում են այն փոքրիկ միջավայրում, որտեղ շփվում են, տեսանելի անձ անգամ։ Իսկ այդ բարդույթը հնարավոր է մեծ տարիքում անցնել։ Դե մենք հոգեթերապևտներս հոգեվերլուծական դպրոցի ասում ենք, որ բոլոր մեր բարդույթները կարելի է հաղթահարել վերադառնալով մանկություն, այնտեղ հասկանալ, վերլուծել այն տրավման, այն խնդիրը, որը մեզ հետ բերում ենք մեծ տարիք, բայց մեզ արդեն խանգարում է, և չբերել մեծ տարիք։ Շատ հաճախ այդ երեխաները պիտակավորվում են, ինչպես սրա դեմ պայքարել։ Գիտեք, երեխաները իրենք փոխանցող են, և իրենք անցնում են պիտակավորման, բացասական վերաբերմունքի, մերժման, միայն եթե շրջապատող մեծերն են իրենց ուղղորդում դրան, որովհետև այն տարիքում, երբ իրենք միասին շփվում են, իրենց համար կարևոր է տվյալ անձը, շփման անձը, և բազմաթիվ օրինակներ ասում են, որ մերժումը կամ վատ վերաբերմունքը երեխաների մոտ ձևավորում են մեծերը, դա կլինեն այն միջավայրի մեծերը, որ հաստատությունում երեխաները գտնվում են, թե տան մեծերը, բայց իհարկե և ընկերացնել կարող են այդ մեծերը, փոխօգնության զգացում ձևավորել, և կարող են իհարկե հակադրել, այնպես որ այստեղ մեծերս պետք է աշխատենք այն ուղղությամբ, որ այն երեխաները, որոնք այսպիսի պակասից, կորուստից, գուցե նաև այսպես
լրատվական վակում ստեղծելու առիթով, որովհետև մենք դեռ ունենք հայկական տրադիցիոն մոտեցում, որ երեխաներին պետք չէ շատ պատմել իրենց ցավոտ պատմությունը, իհարկե համաձայն չեմ, այդ բոլորը ունեն ձևեր, թե ինչպես կարելի է երեխային եւ պատմել եւ ապահովել, բայց այդպիսի երեխաները իհարկե իրենք շատ զգայուն են, իրենք շատ ավելի սպասող են դիմացինի հարաբերությունների, եւ այս դեպքում եթե մենք մեծերս կարողանում ենք իրենց օգնել, շրջապատել իրենց ուշադրությամբ, սիրով եւ դարձնել միջավայրի այն, որտեղ գտնվում են լիարժեք անդամ, իհարկե երեխաները եւ մյուս երեխաները եւ այդ դժվար պատմության երեխաները կարողանում են շատ հանգիստ ու լավ շփվել, այնպես որ սա մեծերի առաքելություն է, իհարկե, եւ պետք է ասեմ, ուսումնասիրելով Եվրոպական շատ երկրների փորձը, կարող եմ ասել, որ այնտեղ կան հաստատություններ, որոնք միանգամից գնահատում են ռիսկային պատմությունով երեխաներին եւ հատուկ ուշադրության սահմաններ են ստեղծում իրենց համար։ Հետաքրքիր է, թե ինչպիսի ծնողներ են դառնում այս երեխաները։ Արդյոք փորձում են լրացնել այդ սերը իրենց երեխաներով։ Իհարկե, մեծ մասը փորձում են լրացնել եւ արդեն այն, ինչ իրենք չեն ստացել, տալիս են զավակին, то есть այն մայրիկը, որին իրենք կցանկանային, կերազեին, գուցե իրենք աշխատում են լինել, բայց նաեւ իհարկե կան, որոնք այդպես էլ չեն կարողանում մտնել այդ հարաբերություններ, այդ դաշտ ընտանիք ստեղծել, մայրանալ, նաեւ կան շատ քիչ, բայց մայրեր, որոնք փակեն և չեն կարողանում զավակին տալ սեր և զգացում, որովհետև ընդհանրապես չգիտեն դա ինչ է, իհարկե, սա էլ կա։ Ինչ ունեք ավելացնելու։ Կարծում եմ, որ այսօր մեր բոլորիս դերը երեխաներին օգնելու, կարողանալու իրենց զգացմունքային, մտքային եւ արքային աշխարհը ապահով կառուցելու շատ մեծ դեր ունենք, եւ արդեն շատ վաղուց ես ասում եմ, որ բոլոր հայ երեխաները բոլորիս երեխաներն են, եւ մենք ամենտեղ պետք է իրենց համար լինենք սիրո ապահովության աղբյուր։ Շնորհակալություն։ Փակվեց կնոջ օրագրի այսօրվա էջը Վաղնամ պայման նորեջ բացելու ակնկալիքով։ Կհանդիպենք։